Fortnite-ը եթերում մոլորակ լրատվականի հավելվածն է, բարև ձեզ։ Վանաձորում հոկտեմբերի 24-ից 31-ը, հոկտեմբերի 24-ը եւ 31-ը հայտարարվում են համակարգային շաբաթօրյակի օրեր, Վանաձորի քաղաքապետարանը կոչ է անում բոլոր վանաձորցիներին ակտիվորեն մասնակցել քաղաքի մաքրման գործընթացին։ Կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի կողմից կտրամադրվեն աղբահավաք մեքենաներ, հավաքված աղբը տեղափոխելու համար, մեքենաներից օգտվելու համար անհրաժեշտ է զանգահարել Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժին 0322 403 97 հեռախոսահամարով։ Այս եւ մի քանի այլ հարցերի շուրջ խոսելու ենք իմ հյուրի հետ, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը մեր տաղավարում է։ Բարև ձեզ, պարոն Դարփինյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի վանաձորցիներ։ Պարոն Դարփինյան, փաստորեն այս շաբաթօրյակը դուք նախորդ եթերի ժամանակ էլ նշեցիք, որ չափազանց կարևոր է, եւ խոսեցիք նաեւ այն մասին, որ մասնակցությունը, ակտիվությունը քաղաքացիների կողմից բավականին փոքր է։ Ինչ կասեք, ինչ է նախատեսվում անել։ Ճիշտն ասած, մենք արդեն 16 տարի շաբաթօրյակներ ենք կազմակերպում, եւ այդ 16 տարիների ընթացքում ես եկել եմ այն համոզմամբ, որ մեր քաղաքացիները շաբաթօրյակներին չեն ուզում մասնակցեն կամ շատ քիչ են մասնակցում։ Սիրելի վանաձորցիներ, եւս մեկ անգամ ես ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ նաեւ, որ սիրենք մեր քաղաքը, հարգենք մեր քաղաքը, եւ քաղաքը մաքուր պահելու համար նաեւ մեզնից յուրաքանչյուրս իր ներդրումն ունենա։ Քաղաքի մաքրման գործը իհարկե քաղաքապետարանի կոմունալ բաժնի գործն է, բայց նրանց աջակցելը բոլորիս գործն է, նաև քաղաքը մաքուր պահելը, մաքրելը լրիվ այլ առաքինություն է, քաղաքը մաքուր պահելը այլ, մաքրողները դրանք կոմունալ բաժնի աշխատակիցներն են, իսկ քաղաքի մաքուր պահելը ամբողջ քաղաքացիների գործը։ Շատ բարի, պարոն Դարփինյան, ինչու երկու օր ընդրվեց այդ 24-31 քաղաքը, այդքան գեղտոտ է, որ մեկ օրը բավական չէ, թե այլ նպատակներ։ Չէ, հիմնականում շաբաթօրյակը, աշնանային շաբաթօրյակները կապված են տերևաթափի հետ, մենք այս անգամ կսկսենք քաղաքի տարածքը տերևաթափից մաքրել, եւ եթե ասենք լրիվ տերևաթափը մինչեւ ամսի 31-ը ավարտված կլինի, ուրեմն 31-ին կանենք եւ կավարտենք։ Իսկ եթե կտեսնենք, որ տերևաթափը դեռ շարունակվում է, միգուցե ամսի 31-ի շաբաթօրյակը տեղափոխենք արդեն նոյեմբերի առաջի շաբաթ, որպիսի քաղաքի ամբողջ տարածքը մեկ անգամ եւս ավելի մաքուր լինի։ Պարոն Դարփինյան, քաղաքապետարանի ենթակայության տակ գործող 60, եթե չեմ սխալվում, 54 կազմակերպություններ պարտադիր կմասնակցեն, եւ ասենք կան նաեւ այնտեղ գրադարաններ, որոնք առանձին միավորներ չեն, բայց առանձին տարածքներում են աշխատում, եթե այդպես հաշվենք, մոտ 64 ձեռնարկություններ են ելնում, բայց 54-ը շուրջ 1300 աշխատակցով, իհարկե աշխատակիցների մի մասը ասենք արցակուրտում են, մի մասն էլ միգուցե հիվանդ կամ շաբաթօրը ինչ-որ միջոցառումների, բայց այնուամենայնիվ 1000 մարդ կմասնակցի շաբաթօրյակի։ Դա միանշանակ որ քաղաքապետարն է խոստանում, իսկ այ հասարակության մասնակցությունը եւ ամենակարևորը։ Ես հիմա եկել եմ հեռուստաընկերություն, որ խնդրեմ մեր վանաձորցիներին ակտիվորեն մասնակցեն համատիրությունների միջոցով, նաեւ ասենք ոչ միայն համայնքային ձեռնարկությունները, այլ նաեւ միջնակարգ դպրոցները, ինստիտուտները, համալսարանները, բոլորը, որպիսի դուրս կան եւ այդ օրը իրեն շրջակայքը, քաղաքի որոշ տարածքներ մաքրենք եւ ունենանք մաքուր Վանաձոր։ Եվ այստեղ փաստորեն ստացվում է, որ քաղաքապետարանը պատրաստ է անգամ մեքենաներ տրամադրել աղբը տեղափոխելու համար, դա թաղամասերի համար եւս գործում է, այսինքն։ Այո, այո, բոլոր տեղերում, այնտեղ որտեղ որ մաքրման աշխատանքներ կկատարվեն, ամբողջ աղբը, ուրեմն սանիտարական աղբահանություն կատարող ձեռնարկությունները շաբաթվա ընթացքում ամբողջությամբ կհանեն քաղաքից։
Իհարկե այդ բոլորը չի գնա, քանի որ հիմնականում տերևներ են լինելու, չենք տանի արջուտի աղբաթափման վայր, այլ հատուկ տեղեր կնշանակվի, որտեղ տերևները թափենք, այրենք, որի ծուխը բնակավայրին վնաս չի տալ, պարզապես կայրենք և նա հետագայում որպես հումուս կմնա հողի մեջ։ Այս թեմայով ունեք ավելացնելու որևէ բան, թե անցնենք այլ թեմաների։ Չէ, պարզապես այս թեմայով խնդրում եմ նաև ցանկանում, որ ամբողջ քաղաքի ազգաբնակչությունը մասնակցի, յուրաքանչյուրը իր ուժի պատածի չափով, մենք երբեք ավել պահանջներ չենք դնում, եթե ասենք համատիրությունները կազմակերպեն և շենքի բնակիչները յուրաքանչյուրն իր շենքի տարածքը մաքրի, աղբը հավաքի մի տեղ և զանգահարի մեր կոմունալ բաժնի հեռախոսահամարով, որը դուք արդեն ասացիք, մենք ուրեմն աղբահանման մեքենաներ կտրամադրենք և քաղաքը ամբողջությամբ կմաքրվի, թե ցելաֆոնետոպրակներից, թե թերթերի մնացուկներից, նաև տերևներից, և նրանից հետո քաղաքը մաքուր պահելով մենք արդեն կարող ենք որոշ ձեռքբերումների հասնել։ Շատ բարի, շնորհակալություն, և այս թեմայից հետո արդեն առաջին հարցը, որ պիտի պարտադիր ուղղեմ, նախորդին հեռուստատեսությամբ ասվեց, որ Վանաձորում և Հարակից 17 համայնքներում ապահովված է շուրջօրյա ջրամատակարարում, և այդ կապակցությամբ բավականին դժգոհություններ ունենք հեռուստադիտողի կողմից, զանգարում են հեռուստաընկերություն և նշում, որ նման բան չկա, ինչ կասեք այդ մասին, արդյոք ապահովված է քաղաքը շուրջօրյա ջրամատակարարում։ Իսկ ճանապարհների մասին ինչ ասեցին, որ Վանաձոր բոլոր ճանապարհները շատ գեղեցիկ կառուցված, ասֆալտապատված և նշագծված են, չեն ասել այդպիսին։ Ոչ, ասացին, շատ հաճախ ասում հակառակը, որ սակատակի ձևով հարգարժան վանաձորցիներ, ճշմարտությունը ես գերադասում եմ ամեն ինչից, և պետք է ասեմ, որ ջրամատակարարման աշխատանքները բավականին լավացել է, և Վանաձոր քաղաքի շատ-շատ թաղամասերում, այդ թվում նաև այն թաղամասը, որտեղ ապրում եմ ես, Ստավրոսը, շուրջօրյա ջրամատակարարում ունի, տարոն 2, տարոն 4 թաղամասերում հիմնականում ջրամատակարարում է շուրջօրյայի կամ որոշ տեղերում, ասենք ժամային գրաֆիկով, բայց չի կարելի ասել, որ ամբողջ Վանաձոր քաղաքը շուրջօրյա ջրամատակարարում ունի։ Այ բազում թաղամասը, դիմաս թաղամասում, նույնիսկ թաղամասներ կան, որտեղ 2 օրը մեկ մի քանի ժամով է ջուր տրվում, բայց նախորդ սիստեմի հետ համեմատած այսօր մենք ջրամատակարարման բավականին մեծ առաջընթաց ունենք, որը չեմ կարող ասել ջրամատակարարման հետ կապված ճանապարհների վերանորոգման է, ճանապարհները ևս 60,000 եվրո KfW բանկը տրամադրեց դարոժնիկ կազմակերպությանը, որպիսի անորակությունները վերացվի, նաև ասենք այն թաղամասերը, որտեղ նախկինում արվել էր և չեր ասֆալտապատվել, այդ աշխատանքները կատարվի, մասամբ կատարվեցին, և հիմա կարծես թե ոչ մի առաջընթաց չկա, բայց ջրամատակարարումը նորից եմ կրկնում, համեմատաբար լավացել է, բայց շուրջօրյա ջրամատակարարում ամբողջ Վանաձորում դա աբսուրդ է, որովհետև վանաձորցիները, ասենք բազում, դիմաց, թաղամասի բնակչությունը շատ լավ գիտի, որ իրենք ընդամենը 2 օրը մեկ, 3-4 ժամ ջրամատակարարում են ունենում։ Լավ, բարի, իսկ այս խնդրի հետ կապված կարծես, թե ծրագիրն այնպիսին էր, որ պետք է լոռը ջերմուխ կայուղի ընկերությունը իրականացներ, և արդյունքում իսկապես խոստանում էին, որ շուրջ իհարկե դա լոռի ջերմուխ կայուղի ձեռնարկությունը չի կատարել, դա դարոժնիկ կազմակերպությունն է կատարել, ես ասեմ, որ լոռի ջերմուխ կայուղի ձեռնարկությունից ես բավականին գոհ եմ, որովհետև որտեղ մի վթար կա, որտեղ որևէ խնդիր կա, զանգահարելուց անմիջապես հետո միանգամից կազմակերպությունը վերացնում է այդ վթարը, այդ խնդիրը լուծում է, բայց դարոժնիկ կազմակերպության մասին նույնը չեմ կարող ասել, որովհետև բոլորս էլ տեսնում ենք, որ նրանց քարուքանդ արած ճանապարհների մի մասը այդպես էլ մնաց,
բավականին աշխատանքներ կա կատարելու, որը այդպես էլ չի կատարվում, և մնացածի մասին արդեն ժողովուրդի ինքը շատ լավ տեսնում։ Շատ բարի, եւ հիմա այս համատեքստում, շաբաթօրյակների համատեքստում խոսենք նաեւ համատիրությունների մասին, որոնց դերը եւս չափազանց կարեւոր է ակտիվորեն ինչպես մասնակցելու, այնպես էլ այդ ամենի նախաձեռնողը դառնալու համար։ Արդյոք գոհ եք համատիրությունների աշխատանքից եւ ուրեմն ես կուզեի նախ ասեմ ինչպես է կազմավորվում համատիրությունները, որովհետեւ մեր քաղաքի շատ-շատ բնակիչներ կարծում են, որ համատիրությունները դա քաղաքապետարանի կողմից կազմակերպված հիմնարկություններ են։ Սիրելի վանաձորցիների, իհարկե դա այդպես չէ, եւ համատիրությունները դա տվյալ շենքերի բնակիչները իրենք հավաքվում են ընդհանուր համատիրության ժողով կազմակերպում եւ իրենց ժողովի ընթացքում էլ ընտրում համատիրության նախագահ։ Այսինքն դա նշանակվում է տվյալ շենքի կամ շենքախմբի բնակիչների կողմից, եւ համատիրության նախագահը պատասխանատու է համատիրության ժողովի։ Այսինքն այն բոլոր խնդիրները, որոնք առաջադրվում են համատիրության ընդհանուր ժողովում եւ նաեւ համատիրության անդամների կողմից ֆինանսավորվում, դա միանգամից ուրեմն համատիրության նախագահը պատասխանատվություն է կրում իրեն հանձնարարված այն բոլոր աշխատանքներին, որը նաև ֆինանսավորվել է տվյալ շենքի կամ շենքախմբի բնակիչների հավաքագրված գումարներով։ Էնպես որ համատիրությունների նշանակողն էլ, նրանցից բողոքողներն էլ, նրանց գովերգողներն էլ դուք ինքներդ եք, համատիրության նախագահ, համատիրության անդամներ, ընտրողները, եւ կանք ասենք մնացածին։ Իհարկե Վանաձորում նաեւ կան համատիրություններ, որոնք շատ լավ են աշխատում, գիտեն իրենց պարտավորությունները, գիտեն այն բոլոր խնդիրները, որոնք տվյալ շենքին կամ շենքախմբին ունեն, եւ այդ խնդիրները կարողանում են օրենսդրական կարգով, սահմանված կարգով լուծել, այսինքն խնդիրները ներկայացնում են բնակիչներին, հաշվարկներ կատարում, թե այդ խնդիրների վերացման համար ինչքան գումար է հարկավոր, գումարը հավաքում են ժողովրդի կողմից եւ տվյալ խնդիրները սկսում լուծել։ Ասենք շենքի տանիքների համար եւ կառավարությունը եւ համայնքը որոշ գումարներ ներդնում է, ասենք երբ որ կառավարության կողմից գումարներ է ներդրվում, մենք 10%-ի չափով քաղաքացիներից գումար ենք հավաքագրում, այդ էլ ասեմ ինչի, որպիսի չասեն ինչի էս շենքը էս կամ էս, որովհետև տվյալ շենքը ներդրումը կատարել է եւ մենք էլ այդ շենքի տանիքն ենք վերանորոգում, իսկ այդ 10%-ները, որ հավաքագրվում է, մենք եթե կարիք կա նրան ավելացնելու, ուրեմն որոշ գումարներ էլ ավելացնում ենք եւ հաջորդ շենքն ենք, ասենք, վերանորոգում տանիքը։ Իսկ մնացած դեպքերում շատ քիչ դեպքեր կան, որ համայնքը գումարներ է տրամադրում, օրինակ, ասենք, վերելակների վերականգնման, շքամուտքերի, ես իմ շենքին եթե արտառոց խնդիր ունի, որոշ գումարների որոշ մի չափ մենք կարողանում ենք ներդրում կատարել, իհարկե այս տարվա բյուջեն խիստ ուրեմն սահմանափակ է, այդ իսկ պատճառով մեզ ներդրումներ քաղաքի վրա չենք կարողանում անել, բայց այնուամենայնիվ այն բոլոր խնդիրները, որոնք անհրաժեշտության մեծ անհրաժեշտություն ունեն, մենք պարտադիր այդ խնդիրների համար ինչ որ գումարներ նախատեսում ենք նաև մեր շատ սահմանափակ բյուջեից։ Այնպես որ համատիրությունները քաղաքապետարանից ընդհանրապես կախվածություն կամ ղեկավարման տեսակետից որևէ խնդիր չունեն, բայց համագործնեության ընթացքում մենք կարողանում ենք բավականին լուրջ ձեռքբերումներ ունենալ։ Ասենք հենց շաբաթօրյակների ընթացքում ես կոչ եմ անում բոլոր համատիրությունների նախագաներին, անդամներին, որ
ասենք ամսի 24-ին եւ կտեսնենք հաջորդը 31-ին կլինի թե նոյեմբերին, բայց միասին աշխատենք, ուրեմն համատիրությունները կազմակերպենք քաղաքացիներին, դուրս գան իրենց շենքի, իրենց տարածքի հանգստի գոտիները մաքրեն եւ այդ ամբողջ աղբը, սանիտարական աղբը մենք քաղաքից կհեռացնենք եւ շենքերի տարածքները իրենց շենքի բակի զրուցարաններ կլինի, թե խաղասրահներ կլինի, բոլորը կմաքրվեն եւ նրանից հետո էլ որոշ ժամանակ գոնե կարող ենք մաքուր պահպանել։ Շատ բարի, այս տեսանկյունով ավելացնելու ինչ-որ բան համատիրություն։ Չէ, համատիրությունների գծով ես այդքանը կուզեի, նաեւ կարող եմ կոչանել մեր ժողովրդին, որ այն համատիրությունները, որոնք չեն աշխատում, դուք կարող եք շատ հստակ համատիրության նորից ընդհանուր ժողով ուրեմն կազմակերպել եւ ժողովի ընթացքում համատիրության նախագահին փոխել։ Շատ բարի, եւ մեր նախորդ ուղիղ եթերի ընթացքում քաղաքացիների բարձրացված հարցերից մի քանիսի հետքերով դուք անցամ գնացիք, իմացանք, որ շրջայց եք անցկացրել, ինչ հարցերի են լուծում տրվել, պարոն Դարքունյան, եւ որոնք։ Ուրեմն մենք հիմա Չուխաջան փողոցի ասֆալտապատման աշխատանքներն ենք արդեն սկսել, ու մեծ չափերով փոսային նորոգումներ ենք անում, որպեսզի Չուխաջյան փողոցը դարձնեն երթևեկելի, ուրեմն Լազյան փողոցը պետք է ամբողջությամբ ասֆալտապատվի, նաև Մանուշյան փողոցի նորից փոսային նորոգումները։ Մենք խնդրել էինք Լոռու մարզպետին, որպեսզի քաղաքի խնդիրները նախագահի հետ հանդիպման ժամանակ ուրեմն վերհանվի, եւ ուրեմն արտենիս Քալաբյան փողոցի կամրջի նախահաշվային աշխատանքները սկսվեցին, մասնագետներ եկան, ուսումնասիրեցին Հալաբյանի կամուրջը եւ շատ կարճ ժամանակում արդեն ֆինանսավորում կլինի, եւ եթե այս տարի չլինի, գոնե եկող տարի անպայման Հալաբյան կամուրջը եւս կվերանորոգվի, նաեւ ուրեմն նախագահին արդեն իսկ ասված է մեր 84 շենքերի ամրացման խնդիրը, մեր քաղաքի բոլոր խնդիրները, 200 կիլոմետր երկարություն ունեցող ճանապարհների վերանորոգման հարցը, ասեմ նաև, որ Լոռու մարզում 5 միլիարդ դրամից ավել գումարներ է նախատեսված, որից մի մրցույթը նաև հայտարարվել է ուրեմն Վանաձոր քաղաքի Խնձորու թաղամասում գերեզմանների ճանապարհի այն կտորը, որը որ շատ երկար տարիներ արծարծում էր, մոտ 70 միլիոն մրցույթը արդեն արվել է, նաև ասացի, որ 35 միլիոն դրամի շրջանակներում էլ քաղաքապետարանը ինքը Չուխաջյան փողոցը կվերանորոգի, պետք է ասեմ, որ գումարներ նորից սպասվելի գումարներ կան, որոնց մի մասը շենքի տանիքի խնդիրը կլուծի, մոտ 5 միլիոն դրամ ես արդեն խոստացել եմ, որպեսի մշակույթի տան տանիքը վերանորոգվի, մենք գնացինք մշակույթի տուն եւ տեսանք, որ այնտեղ բավականին լուրջ աշխատանքներ է կատարված, եւ համակարգչային սենյակ է ստեղծվել, եւ ուրեմն բարի սենյակ, եւ որոշեցինք, որ անպայման այդ շենքի տանիքը հարցնել մենք ինքներս լուծենք, Գուսան Զաքարյանի անվան, հա, Գուսան Զաքարյանի անվան, եւ ուրեմն այնտեղ 7 միլիոն դրամի աշխատանքներ պետք է կատարվի, որի 5 միլիոնը քաղաքապետարանը ուրեմն կտրամադրի, իսկ 2 միլիոնը մշակույթի տան տնօրինությունն է, իդեմս պարոն Սողոյանի, ինքը բարերարների միջոցով կհավաքագրի եւ շենքի տանիքը նույնպես կվերանորոգվի։ Շատ բարի, եւ Փաստորեն Ալբանդյան Սարգսյան հանդիպումը այլ հարցերի պատասխաններ էլ տվեց, օրինակ որ Վանաձորում Թումո կենտրոն կկառուցվի, նաեւ Քիմպրոմի հարցը բարձրացվեց։ Տեխնոսար Քիմպրոմի աշխատակիցների 2 ամսվա աշխատավարձը 2 օրվա ընթացքում կտրվի, մնացածը մինչև նոյեմբերի 15-ը նաև կվերանայվի, ասենք Քիմպրոմի աշխատելու հարցը, ու Մոսկվան էլ մի օրում էսպես ասած չի կառուցվել, ես գտնում եմ, որ
կյանքը օրեցօր դեպի լավն է գնում եւ լավն է գնալու, նաեւ օգտվելով առիթից վերջերս Facebook-ում շատ են քաղաքապետից, ասենք, խնդիրներ առաջադրում, ուզում եմ շատ պարզ եւ հասկանալի ձևով ասեմ, որ Վանաձորի քաղաքապետը արդեն 16 տարվա քաղաքապետ է եւ քաղաքի բոլոր խնդիրներին տուն առ տուն նույնիսկ գիտեմ, թե որ բնակարանը, ասենք, իր ճանապարհի, իր լուսավորության, փողոցի լուսավորության, իր աղբահանության հետ ինչ խնդիրներ ունի, սակայն նաեւ պետք է ասեմ, որ համայնքային բյուջեն խիստ սահմանափակ է, ասենք, վերջի 10 տարիների ընթացքում անընդհատ մինիմալ աշխատավարձի բարձրացում է եղել, գների աճ է եղել, ասենք, մանկապարտեզներում մենք ունենք 2150 երեխա եւ ընդամենը 5000 դրամ է վարձավճարները։ Մենք մանկապարտեզների գծով լուրջ դոտացիաներ ենք տալիս, որպիսի եւ աշխատավարձ եւ ուրեմն ձմեռային ջեռուցման խնդիրները եւ սննդամթերքի խնդիրները լուծվի եւ մեր համայնքային բյուջեն այլևս իզորու չէ բոլորի բարձրացրած հարցերը միանգամից լուծելու, բայց նույնիսկ այդ բյուջեով մենք ինչ որ հնարավոր է քաղաքի տարածքում անել, խնդիրները լուծել, մենք անում ենք, նաեւ շատ հաճախ դիմում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ազգային ժողովին, նաև երկրի նախագահին, որ մեր խնդիրների մի մասն էլ իրենք լուծեն, եւ պետք է ասեմ, որ մարդիկ շատ, այսպես ասած, ճանաչավ այդ խնդիրներին անդրադառնում եւ լուծում են։ Ուրեմն դա վկայում է մեր ուրեմն հանրակրթական դպրոցների վերանորոգմանը, դա վերաբերվում է մեր համակարգային ճանապարհային ցանցի կապիտալ վերանորոգումներին, անցած տարի 5 ու հենց 2015 թվականին 5 բազմաբնակարան շենքերի տանիքները վերանորոգվել, որի 10%-ների հավաքագրմանը մենք եւս ուրեմն 2.6 միլիոն կավելացնենք եւ եւս մեկ շենքի տանիք կվերանորոգենք, այնպես որ քաղաքը իր տնտեսությունով եւ քաղաքապետի եւ երկրի ղեկավարության ուշադրության կենտրոնում է եւ այն ինչ այսօր թե համայնքային թե նաեւ հանրապետական բյուջեի սահմաններում հնարավոր է անել, մենք կատարում ենք։ Պետք է ասեմ, որ կան աշխատանքներ, որոնք կատարվում են թե վանաձորյան գործարարների միջոցներով, նաև թե դրսի մարդկանց միջոցներով, այնպես որ հարգելի վանաձորցիներ, խնդրում եմ ճիշտ հասկանալ, որ ամեն ինչ իր տեղում է եւ ինչ որ հնարավոր է այս պահին արվում է եւ ինչ էլ հնարավոր է արվելու է։ Իհարկե նաև բոլորիս պարզ է, որ մեր հանրապետությունը նաև արտաքին թշնամիների դեմ պայքարելու խիստ խնդիր ունի եւ հնարավոր չէ ամբողջ ուրեմն ֆինանսական միջոցները կենտրոնացնել համայնքների զուտ զարգացմանը, թողնելով արտաքին պաշտպանությունը, պետք է ինչ-որտեղ նաև ըմբռնումով մոտենանք եւ այս բոլոր հարցերի պատասխանները նաև փորձենք տալ մենք ինքներս մեր ուժերով։ Այ շատ բան չեմ ասում, շաբաթօրյակ է եւ մենք հիմա կտեսնենք վանաձորցիների որ մասի ջանն է ավելի ցավում իրենց քաղաքի վրա, իրենց քաղաքի համար, եւ ինչքան աշխատանք իրենք կարող են հենց իրենց քաղաքի համար կատարել։ Այդպես է, թե որ ծարտիս։ Այդպես է, իհարկե, այդպես է, եւ փորձենք ամփոփել մեր զրույցը, ավելացնել ինչ ունենք, Փաստորեն Շաբաթօրյակով սկսեցինք եւ Շաբաթօրյակը վեր ավարտում ենք։ Հա, քանի որ Շաբաթօրյակն է հենց առաջի խնդիրը, ես կխնդրեի եւս մեկ անգամ, որ վանաձորցիները սենց մեծ շուկով մասնակցեն, ճանասիրաբար մասնակցեն մեր շաբաթօրյակին եւ մենք էլ տեսնում ենք, չէ՞, այն շենքի, այն թաղամասի բնակիչները, որոնք ճանաչավոր են
մոտենում մեր խնդիրներին, մենք է ճանաչավորենք կմոտենանք այդ թաղամասի խնդիրներին։ Փոխադարձ համակարգ։ Իհարկե։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ զրուցումը Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի հետ, հիշեցնեմ նաև, որ Վանաձորում հոկտեմբերի 24-ը և 31-ը հայտարարվում են համակարգային շաբաթօրյակի օրեր։ Վանաձորի քաղաքապետարն, ինչպես նաև քաղաքապետը այստեղ կոչ է անում բոլոր վանաձորցիներին ակտիվորել մասնակցել քաղաքի մաքրման գործընթացին, հիշեցնենք նաև, որ կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի կողմից կտրամադրվեն աղբահավաք մեքենաներ հավաքված աղբը տեղափոխելու համար։ Մեքենաներից օգտվելու համար պետք է զանգահարել Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնին։ Այս հարցով կարող են զանգահարել բոլորը, թաղամասեր, հիմնարկ ձեռնարկություններ և այլն 0322 403 97։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, մնացեք մեզ հետ։